Ինչ եք կարծում, Նիկոլ Փաշինյանը պետք է մայիսի 9-ի հաղթանակի շքերթին մասնակցի։ Այդ հաղթանակի հետ ինքը ընդհանրապես կապ չունի, չեմ կարծում։ Ես տեղից չեմ, չգիտեմ։ Դա իր ցանկությունն է, ինչ ուզում է, թող անի։ Դա ձայնագրում եք։ Դե իմաց ինչ եմ ասել ուրեմն։ Ոչ, որովհետև չեմ ուզում։ Չենք կարծում։ Գիտեմ, Ազուշ ջան։ Չգիտեմ։ Նիկոլ Փաշինյանը ընդհանրապես ոչ մի բանի չպետք է մասնակցի, իրան ուղղակի պետք է վերացնեն։ Իհարկե, անպայման, արևս։ Կներեք, ժամանակ չունեմ, չեմ էլ տրամադրում։ Ինձ չի հետաքրքրում։ Անպայման։ Բայց Եվրամիությունից ասել էին, եթե գնաք, չեք Եվրամիություն չկա, դա բլեֆ է։ Հաղթանակը ինչ է իմանում, ինչ բան է։ Ոչ, իմ կարծիքով։ Չեմ ուզում։ Ինչու չեք ցանկանում, որ մասնակցի։ Ինչ իմանամ, իմ կարծիքն է։ Ես չեմ կարծում ոչ մի բան։ Ինչ եք կարծում, Նիկոլ Փաշինյանը պետք է հաղթանակի շքերթին մասնակցի։ Ոչ, ես չեմ սիրում Փաշինյանին։ Բարդ հարց է։ Միանշանակ չի։ Եվրամիությունից ասել էին, եթե ուզում են անդամակցեն այն երկրները, չպետք է Եվրամիությունը որ ուզենար, կամ մերոնք եթե ուզենային, շուտվանից արդեն այդ հարցերը լուծած կլինեին եւ ոչ թե կձգձգեին, թե մերոնք, թե իրանք։ Իմ կարծիքով պետք է չմասնակցի։ Իմ կարծիքով պետք է չմասնակցի։ Ինչ եք այդպես կարծում։ Տենց եմ կարծում։ Եթե ուզենա, կարա մասնակցի մի պետություն մյուս պետության, եւ հետո դա հայրենական մեծ պատերազմի հաղթանակն է ֆաշիզմի դեմ։ Օրինակ Եվրամիությունից ասել էին, որ այն երկրները, որոնք ցանկանում են անդամակցել, չպետք է ընդունեն Ռուսաստանի հրավերը եւ չպետք է մասնակցեն, բայց Փաշինյանը փաստացի Դե եթե մենք անկախ սուվերեն պետություն ենք, իրա որոշմանն է մնում, կմասնակցի թե չէ։ Ինչ եք կարծում, Նիկոլ Փաշինյանը պետք է մայիսի 9-ի հաղթանակի շքերթին մասնակցի։ Ես չէ երևի։ Ինչու՞։ Դավաճանի թոռը հաղթանակի շքերթին ինչ գործ ունի։ Ինքն էլ դավաճան, իր պապը դավաճան, ինքը ինչ գործ ունի հաղթանակածների շքերթին։ Նիկոլ Փաշինյանը հաստատել է, որ մայիսի 9-ին մասնակցելու է հաղթանակի օրվան նվիրված շքերթին, սակայն ավելի վաղ Եվրամիության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Կայա Կալասը մամուլի ասուլիսում հայտնել էր, որ այն երկրները, որոնք ցանկանում են անդամակցել Եվրամիությանը, չպետք է ընդունեն Ռուսաստանի Դաշնության հրավերը եւ չպետք է մասնակցեն մայիսի 9-ի հաղթանակին նվիրված շքերթին։ Արագ Նյուզի հարգելի հետևորդներ, մեկնաբանություններում գրեք, ինչ եք կարծում, Նիկոլ Փաշինյանը պետք է մայիսի 9-ին մասնակցի հաղթանակին նվիրված շքերթին, թե ոչ։